Կառավարության նախարարների աշխատավարձերի բարձրանալու մասին երկու հրապարակ հետաքրքրության հաստատել, համարում հրապարակում եղավ, որ նաև մարզպետների աշխատավարձն է ՍՍՍ կախնի ձևով բարձրացվել, կարող եք հաստատել, այդ մասին վարչապետը բավականին ընդգրկուն ելույթ ունեցավ, որին հաջորդեց նաև վարչապետի խոսնակի պարզաբանումը, որտեղ այո կար անդրադարձ կառավարության անդամների, նախարարների, փոխնախարարների և մասնավորապես մարզպետների մասով։ Այդքանը, որ ես ուզում եմ ավելացնելու բան չունեմ։ Այդ մասով ներողություն եմ խնդրում, որևէ ավելացնելու բան չունեմ։ Ընթացակարգային առումով, քանի որ գաղտնի փաստաթղթով է շրջանառվել, որևէ գաղտնի փաստաթուղթ, ես ի պաշտոնե իրավունք չունեմ մեկնաբանելու։ Նա հայտնաբերել է, որ նրանք 1.5 միլիոն են ստանում, հա, փոխնախարարները 1 միլիոնի մարզպետներին էլ չիմանան։ Մարզպետների մասին անդրադարձ կա վարչապետի խոսնակի պարզաբանման մեջ, խնդրում եմ ծանոթանալ այդտեղից, գաղտնի որևէ փաստաթղթի բովանդակության հետ կապված, ես իրավասու չեմ մեկնաբանություն տալու։ Բայց մենք մեր եկամուտները հայտարարում ենք, հայտարարելու ենք, հայտարարել ենք։ Շատեր այդ հայտարարագրման համակարգից չեն կարողանում օգտվել բան դրսի։ Համացանցում գտնվում են բոլոր տվյալները։ Հարգելիներս, խնդրում եմ ձեզ այս թեման համարենք սպառիչ, անցնենք մյուս թեմաներին։ Ասում են մարզպետները ընդհանրապես պետական պաշտոն են, ռազմավարներ տալիս են հիմնականում իրենց մարդկանց, այսինքն մարդիկ, որոնց իրենց թիմակիցն են համարում, օգնականներն են համարում։ Մենակ դուք որպես մարզպետ ո՞ւմ եք ռազմավարել։ Ես դա իմ մասով հերքում եմ 100%-ով։ Պարգևավճարներ ստացել են բացառապես բոլոր աշխատակիցները մարզպետարանի, բոլոր շուրջ 100 աշխատակիցներ ունենք այս պահին, ինչպես նաև անցյալ տարեմուտին ամբողջ մարզային ենթակայության հաստատությունների գրեթե 90% աշխատակիցներ, այդ թվում մարզպետարի ենթակայության գործող հանրակրթական դպրոցներ, բուժ հաստատություններ և ՍԱՏԳ-ներ։ Միայն այն դպրոցներում և բուժ հաստատությունների մի փոքր քանակ, որտեղ որ ֆինանսական բացեր են ունեցել և որոշակիորեն վնասով է տարին փակվել, այդ հաստատություններում մենք պարգևաճարը չենք տվել։ Մնացած բոլոր հաստատություններում, տնօրենների սկսած մինչև մաքրուհիները ստացել են պարգևավճարներ, ինչ նաև սոցիալական վիճակի մեղմելու ուղված քաղաքականություն է։ Չեմ չափազանցնի ասելով, որ շուրջ 3200-300 հոգու մասին է խոսքը, աշխատակցի, մարզային ենթակայության հաստատություններ, որոնք որ ստացել են պարգևավճարներ, և այդ պարգևավճարները վերջիվերջո հանրության մի մասին է ասել, ովքեր որ պետական համակարգի միջին ու ցածր օղակներում են աշխատում։ Պարգևավճարների հետ կապված տեսեք վարչապետն ասում է, որ պետական կառավարման համակարգում ցածր է, և արդյունավետ աշխատելու համար պետք է, որ աշխատավարձերը բարձր լինեն։ Բայց ունեք հանրություն ինչպես է տեսնում ձեր արդյունավետ աշխատանքի արդյունքանեք, ինչ է կարել, որի համար պետք է բարձր բարձրացնեք ավելի քան նախկինները։ Այս պահին ես փաստեր արձանագրեմ, որպեսզի դրվատանքի կամ պարսավանքի խոսքեր չանչեմ։ Այս պահին Կոտայքի մարզում կառուցվում և հիմնանորոգվում է շուրջ 10 մանկապարտեզներ։ 3 խոշոր համայնքներում 0-ից է կառուցում մանկապարտեզները։ Կոտայքի մարզում կառուցվան արդեն նախագծային փուլ է մտել 2 նոր մոդուլային դպրոցի շենքեր, ինչպես նաև սեյսմիկ ռիսկի նվազման ծրագրի շրջանակներում բյուջետային բյուջեի միջոցներով ևս 2 խոշորագույն դպրոցներից ևս 2-ը Հրազդան և Աբովյանում պետք է ամբողջովին քանդել և նոր դպրոցներ կառուցել։ Այսինքն առնվազն գոնե հանրակրթական ոլորտի, նախադպրոցական դասարակության ոլորտի 15-16 շենք շինությունների կառուցման մասին է խոսքը, ինչպես նաև շուրջ 6 մշակույթի տներ այս պահին դարձյալ սուբվենցիոն ծրագրով կառուցվում են։ Կոտայքի մարզում այս տարի աննախադեպ ծավալով միջհամայնքային և ներհամայնքային բակային տարածքների բարեկարգման ասֆալտապատման աշխատանքներ են կատարվել։ Միայն Եղվարդ համայնքում ավելի քան 25,000 քառակուսի մետր տարածք ֆրեզապատվել ու բարեկարգվել է բակային հատվածներից։ Այս պահին Չարենցավալի բակային հատվածների թիվը հնչեցնում շուրջ 80-90%-ը ասֆալտապատվում է։ Բակային հատվածների ամբողջ քաղաքի մասին է խոսքը։ Մեկ բուժկենտրոնի հիմնանորոգում է տեղի ունենում և շուտով բացումը կտեսնեք Չարենցավան քաղաքում դարձյալ։ Եվ մեծ մասը բացառության սուբվենցիոն ծրագրերի, որոնք պետական բյուջեի նաև մասնակցությունը ենթադրում, մեծ մասը իրականացվել են սեփական բյուջեների, սեփական եկամուտների խնայողությունների հաշվին։ Այսինքն պետությունը որևէ հավելյալ լումա այդ գործընթացներին չի ներգրավել։ Դա արդյունավետ կառավարման արդյունք եմ ես համարում։ Համայնքները, ավականու ինստիտուտները կայացնելով, մենք արդեն համայնքային բյուջեն, սեփական եկամուտները
բացառապես ծառայեցնում ենք սեփական համայնքի ենթակառուցվածքների ու կյանքի որակի բարձրացման։ Ահա դա կարա լինի ցուցանիշ վարչապետի համար, որպեսզի պետական համակարգում ծառայողների աշխատավարձերի վերանայման արդյունք տեսնի։ Այժմ ձեզ ձեր աշխատավարձը փոխացնում եք։ Ես անկեղծ ասեմ, մարզպետի կարգավիճակը ինձ համար աշխատանք չի։ Սա պետական ծառայություն է, ես իմ աշխատանքը համարում եմ պարտք մեր պետականության ու պետության հանդեպ, եւ իմ աշխատանքի արդյունավետությունը ես չեմ չափում աշխատավարձով։ Եթե աշխատավարձս առհասարակ 10% վճարվի ինձ պետության կողմից կամ 10-նապատկվի, ես դարձյալ բավարարված եմ ինձ գալու, քանի որ այս ուղին ես եմ ընտրել, եւ իմ քաղաքական թիմը ինձ վստահել այս կարգավիճակում։